հարսանիքին արդեն քանի օր քանի ամիս է պատրաստվում ենք ուղղակի ինձ ստացվեց որ մեզնից անկախ պատճառներով եղավ այս բանը քաղաք հավաքը դու նաև որպես քաղաքացիական ակտիվիստ տարբեր ակցիաներին ես մասնակցում քո հարսնացուին քո հարսնացուի հետ հանդիպել ես հենց ակցիաներից թե շուտ մենք եք իմ հարսնացուի հետ ես հանդիպել եմ Գյումրի ավետիսյանների ընտանիքների սպանության պատճառով հավաքած բազմության մեջ երբ որ ոստիկանների բախում գնաց ինքը միակ աղջիկն էր փորձում էի հետ բերեի այդպես ծանոթացանք դերից ծանոթացանք նաև հարսանիքն է պաստորեն ստեղելի ակցիաները հարսանիքն է հաստատվում որ այդպես հարսանիքն է էլի բարիկադների վրա այնտեղ էլ ոնց որ բարիկադներ չկար բայց էլ ոստիկանության հետ բախվում էր երկայն խնջույքը փոխարինվելու է էլի ստեղ ակցիայով ցակատրությունը ու խնջույքը մի քանի օրից է այսօր բանն է ամենականացման կողմ Իսկ վեցին ստեղ եք լինելու։ Դու ինչ ես կարծում պայքարի մասին։ Պետք է շարունակել, թե գնալ ազատության հրապարակ ու այլ կետ, այլ մեթոդներով։ Մենք շատ ենք տեսել, որ քաղաքացիները խնդիրներ են դնում, պահանջներ են բարձրացնում ու հետևողական չի լինում հասնելու։ Վերջնապահանջների վերջնական կատարմանը ես գովում եմ, որ այս անգամ վերջնականապես հասնեմ։ Ու խնդիրը կարծում եմ պետք է չի ուրիշ բանը տանել, հենց մարդիկ, որոնք հավաքվում են այստեղ, հենց այդ խնդրովը պետք է գնալ մինչև վերջը։ Չգիտեմ, գաղափարը ո՞ւմն է եղել, որ պետք է այսօրը նշել այստեղ ձերը, թե Սուրենին։ Երկուսինս երևի միաժամանակ, որովհետև երկուսս էլ բավական ակտիվ մասնակցել ենք երկրում տեղ ունեցող քաղաքական գործընթացներին ու քանի որ այստեղ ենք ամբողջ ընթացքում, որոշեցինք, որ այսօր այստեղ նշենք, որովհետև սա դարձել է մեր երկրորդ տունը։ Ու դուք ոնց հասկացա նաև ծանոթացել եք հենց ակցիաների ժամը, կամ ինչ սկսվեց այստեղ։ Այստեղ։ Չէ, ոչ թե այստեղ, այլ Գյումրիում։ Այո։ Կհիշես, դու կհիշատեք ես ոնց այս, Սուրենը ինձ մի որոշ դրվագներ պատմեց։ Դե, երբ որ ոստիկանները հարցակվել էին, այդ ժամանակ ենք ավել շատ ճպվել, երբ որ ինքը ինձ փորձում էր բարձրացնել, որ ես կարողանայի շնչել, ու դրանց հետո իրար հետ ենք վերադարձել Երևան, որովհետև ում հետ, որ ես Գյումրի եմ եկել, իրանց տարել էին ոստիկանները, այդպես սկսվեց։